Սիրելի աշակերտներ, բարի գալուստ 3-րդ դասարան։ Ուսումնական տարին մենք կսկսենք թվային գլուխ կոտրուկներով, որոնք զարգացնում են մեր տարածական ընկալումը և տարածության մեջ կողնորոշվելու ունակությունը։ Այսպիսով մենք ունենք խաղադաշտում նշված թվեր և բացակայող խաղաքարեր։ Հիմա այս բացակայող խաղաքարերը այնպես պետք է տեղադրել, որպեսզի ունենանք նշված թվերին համապատասխան քանակի հարված։ Օրինակ 4-րդ դաշտում պետք է ունենալ 2 հարված։ Զինվորը կարող է գրոհել 4-ը F3-ից կամ D3-ից։ Այժմ տեղադրենք արքան, ենթադրենք 3 դաշտում և այո, մենք արդեն ունենք 4-րդ դաշտի 2 հարված։ Սակայն C2 դաշտը մնաց առանց հարվածների։ Ուրեմն, փորձենք գրոհել նաև C2 դաշտը։ Եթե արքան մոտեցնենք, գրոհենք C2 դաշտը, այո, այստեղ հարվածների քանակը լիարժեք է, սակայն 4-ը մնաց միայնակ, իսկ այստեղ պահանջվում է 2 հարված։ Ուրեմն փորձենք փոխել դիրքերը։ Զինվորը, հիշեցնենք, կարող է գրոհել 4-ը ինչպես D3-ից, այնպես էլ F3-ից։ Այժմ մոտեցնենք արքան, նորից 2 հարված ունենք, բայց C3-ը դեռևս անհասանելի է։ Ուրեմն արքան այնպես ենք տեղադրում, որպիսի գրոհենք և C2-ը, ապահովելով 1 հարված և E4 դաշտը զինվորի հետ միասին, ապահովելով 2 հարված։ Խնդրեմ այսպես, գլուխ կոտրուկը լուծված է։ Եվս մեկ տարբերակ, այստեղ B4 և C5 դաշտերը պահանջում են 2-ական հարված, և բացակայող խաղաքարերն են արքան և ձին։ Եվ քանի որ բացակայում է 2 խաղաքար, սա նշանակում է սրանցից յուրաքանչյուրը պետք է և B4 և C5 դաշտին ունենա հարված։ Օրինակ, արքան տեղադրելով C4 դաշտում, խնդրեմ, 1-ական հարված, և ձին այնպես ենք տեղադրում, որպեսզի գրոհենք և B4-ը և C5-ը, օրինակ, D3 դաշտում, այսպիսով ապահովելով համապատասխան քանակի հարվածներ։ Կարելի է փոխել դիրքը արքան B5 դաշտից նույնպես ներողություն, նույնպես ձիու հետ միասին, խնդրեմ, ապահովեց համապատասխան քանակի հարվածներ։ Կարելի է նույնիսկ փոխել ձիու դիրքը, ապահովելով և C5 և B4 դաշտին հարվածներ, օրինակ A6 դաշտից։ Նույնպես մենք ունեցանք 2-ական հարվածներ B4 և C5 դաշտին։ Փորձենք ավելի բարդացնել օրինակը, այսօր մենք ունենք E4, A7 և G5 դաշտերին 1, 2 և 3 հարվածների պահանջ և բացակայում են արքան, նավակը և փիղը։ Հիմա 3 խաղաքար են բացակայում և G5 դաշտը պահանջում է 3 հարված։ Սա նշանակում է խաղաքարից յուրաքանչյուրը պետք է ունենա հարված G5 դաշտին։ Սկսենք ամենակարճ քայլ ունեցող խաղաքարից, օրինակ արքայից։ Արքա G4 և 1 հարված մենք արդեն ունենք։ Մնաց 2 բացակայող խաղաքար և ուշադրություն դարձնենք, որ A7-ը պահանջում է 2 հարված։ Սա նշանակում է և նավակը և փիղը պետք է ունենան իրենց հարվածները A7 դաշտին։ Նաև G5 դաշտին, հիշեցնեմ, որ G5-ը պահանջում է բոլոր 3 խաղաքարերի հարվածները։ Հիմա G5 և A7 դաշտերը, եթե մենք հիշում ենք նավակի քայլերը, հատվում են G7 դաշտում։ Նավակը տեղադրեցինք G7 և խնդրեմ, արդեն 2 հարված կա G5 դաշտին, 1 հարված A7-ին։ Այժմ հերթը փղինն է, նորից փիղը պետք է տեղադրել այնպես, որպիսի գրոհել և A7 դաշտը, նավակի հետ միասին ապահովելով 2 հարված, և G5 դաշտը, արքայի և նավակի հետ միասին, ապահովելով 3 հարված։ Հիշենք փղի քայլերը, անկյունագծերով, ահա այս 2 կարևոր դաշտից նրանք հատվեցին 3 դաշտում։ Փիղը տեղադրեցին G3, 1, 2 և 3 հարված ունենք G5 դաշտում։ G5 դաշտը լիարժեք է, 2 հարված մենք ունենք, 2 հարված մենք ունենք A7 դաշտում, նույնպես լիարժեք է, սակայն E4 դաշտը մնաց անձեռնամխելի։ Ուրեմն արքան պետք է տեղադրել այնպես, որպիսի մենք գրոհենք
Շարունակի արքան գրոհել շեյինգ դաշտը եւ E4։ Իհարկե, եթե մենք արքան տեղադրենք F4-ում, այո, կգրոհենք երկու դաշտերը, բայց կփակենք փղի ճանապարհը։ Ուրեմն արքան տեղադրում ենք F5-ում, ապահովելով հարված եւ G5-ին եւ E4-ին, ապահովելով մեկ հարված, եւ արդեն մնացած դաշտերը ունեն իրենց համապատասխան հարվածի քանակը։ Խնդրեմ։ Ուրեմն 3 հարված, 2 հարված եւ 1 հարված։ Կարող ենք ստանալ ավելի բարդ վարժություն, եթե ավելացնենք թվերի քանակը։ Տեսեք, այստեղ 1 թիվ չկա, կա 2 եւ 3։ Եվ բացակայում են թագուհին, զինվորը եւ ձին։ Նորից 3 հաղակար բացակայում է եւ մենք ունենք 3 հարվածի պահանջ։ Սա նշանակում է 6 դաշտին պետք է գրոհի եւ թագուհին, եւ ձին, եւ զինվորը։ Եվ կարելի է սկսել, այո, ամենից կարճ քայլ ունեցող խաղակարից, ենթադրենք զինվորից։ Տեղադրենք կամ E5-ում, կամ C5-ում, արդեն ունենալով 1 հարված։ Հաջորդը՝ ձին։ Տեսեք, նորից ձին պետք է գրոհի եւ դևեցը, եւ քանի որ ձին եւ թագուհին մնացին 2-ով, նրանք երկուսն էլ պետք է գրոհեն եւ C3-ը եւ A7-ը։ Ուրեմն ձին այնպես է պետք տեղադրել, որպեսզի բոլոր խաղակարերը, ներողություն, բոլոր դաշտերի վրա ունենա հարված։ Սրանց միջև հիշենք ձիուկայլը, խնդրեմ, ձին տեղադրելով B5 դաշտում կգրոհի եւ D6-ը զինվորի հետ եւ A7-ը եւ C3-ը։ Այժմ մնաց թագուհին։ Հիմա թագուհին այնպես ենք տեղադրում, որ բոլոր այս 3 դաշտերը գրոհի, ապահովելով համապատասխան քանակի հարվածներ։ Եթե մենք թագուհին տեղադրենք D4-ում, այո, մենք գրոհեցինք D6-ը 3 խաղակարով, մենք գրոհեցինք C2-ը 2 խաղակարով, սակայն A7-ը մենք չենք կարող ապահովել, այստեղ միայն ձին է գրոհում։ Տեսեք, թագուհին կգրոհեր, սակայն նրա ճանապարը փակել է զինվորը։ Գուցե զինվորը իր տեղում չէ։ Հիշենք, որ զինվորը կարող էր գրոհել D6 դաշտը ինչպես C5-ից, այդպես էլ E5-ից։ Գուցե փոխենք զինվորի դիրքը։ Եվ մենք ստացանք այն, ինչ պահանջվում էր. 1 2 3 բացեցինք, զինվորը բացեց թագուհու ճանապարը, այսպիսով 2 հարված եւ 2 հարված C3-ին։ Խնդրեմ, այսպիսի տարբերակ։ Գուցե թագուհին կարելի էր տեղադրել A3 դաշտում։ Նույնպես հիշենք, երբ զինվորը C5-ում էր, դա հնարավոր չէր։ Տեսեք, զինվորը իր տեղում չէր։ Նորից 1 2 3 1 2 եւ 1 2։ Գուցե թագուհին տեղադրեինք C7 դաշտում, նույնպես ապահովելով համապատասխան քանակի հարվածներ։ Հիշեցնեմ, ինչպես նախորդ ուսումնական տարի, մեր դասագրքերում յուրաքանչյուր դասին վերաբերվող կան QR կոդեր, որտեղ խաղային տարբերակով կարելի ավելի հմտանալ շախմատային վարժություններում։ Հարմարավետության համար յուրաքանչյուր տեսանյութի նկարագրությունների բաժնում, խնդրեմ, այդ խաղային հղումները տեղադրված կլինեն։ Թվային գլուխկոտրուկներ։ Սեղմի օդապարիկին, որպեսզի ուղևորվենք շախմատի աշխարհ և կատարենք առաջադրանքներ։ Գեցես, մենք վստահ ենք, որ դու կկարողանաս։ Այժմ անցնենք վարժություն տետրերի խնդիրներին, դաս 1, թվային գլուխկոտրուկներ, տրամագիր 1։ Այսպիսով D3 եւ B5 դաշտերը պահանջում են հարվածներ եւ բացակայ արքան եւ զինվորը։ Նորից արքան տեղադրենք այնպես, որպեսզի գրոհենք եւ B5-ը եւ D3-ը, դա C4 դաշտն է։
Խնդրեմ։ Եվ B5 դաշտը պահանջում է ևս մեկ հարված, զինվորը տեղադրելով աջ որսում։ Այս պիսով գլուխկոտրուկը լուծված է։ Տրամագիր 2-ում D4, B6 և F6 դաշտերն են պահանջում հարվածներ, բացակայում են նավակը և փիղը։ Հիմա փիղը մենք չենք կարող տեղադրել այնպես, որպեսզի այս 3 դաշտերը գրոհի։ Դա կարող է անել նավակը։ Նավակ տեղադրելով D6 դաշտում կարող են գրոհել և B6 դաշտը, և F6 դաշտը, և D4-ը։ Այժմ F6-ն ու B6-ը պահանջում են ևս մեկական հարված, սրանք սև դաշտեր են, փիղը տեղադրում ենք սև դաշտում, D8 դաշտում, որպիսի ապահովենք համապատասխան քանակի հարվածներ։ Տրամագիր 3-ում մեզ տրված են թվեր, մենք կարող ենք այն տեղադրել ցանկացած դաշտերում և օգտագործել ցանկացած խաղաքարեր։ Սա շատ կարևոր հանգամանք է ինքնուրույն ստեղծել, ձևավորել աշխարը։ Ուրեմն, մենք ունենք երկուական երկու թիվ, ենթադրենք նշենք C5 և E5 դաշտերում, և այստեղ տարբերակները կարող են լինել շատ և շատ։ Խնդրեմ, երկուական հարված երկու դաշտերին։ Գուցե այստեղ կարող են լինել, կարող ենք տեղադրել երկու ձի խաղաքար, նույնպես մենք ունենք երկուական հարված, այստեղ ձի ու փոխարեն կարող է լինել D4 դաշտում փիղ, նույնպես ապահովեցինք երկուական հարված, տարբերակներ կարող են լինել շատ և շատ, կարող ենք տեղադրել արքա, ինչպես D4 դաշտում, այնպես էլ D5 դաշտում, արքայի փոխարեն կարող է լինել նավակ և այլն և այլն։ Իսկ գուցե դուք ցանկանաք թվերը գրել իրարից հեռու։ Այս դեպքում մենք կօգտագործենք հեռահար խաղաքարեր։ Երկու հարված և երկու հարված։ Խնդրեմ, գուցե նավակի փոխարեն լինի այստեղ փիղ, նորից երկու հարված և երկու հարված։ Իհարկե փղին կարող է փոխարինել թագուհին։ Գուցե մենք փոխենք նավակի դիրքը, այստեղ շատ և շատ տարբերակներ կան, թագուհու դիրքը։ Գուցե օգտագործենք նավակը և ձին, կամ թագուհին և ձին։ Ձեր երևակայությանը տվեք ազատություն։ Հաջորդը, դաս 2 տրամագիր 1, այստեղ մենք ունենք F4, C4 և D6 դաշտերը, բացակայում են արքան, նավակը և զինվորը։ Կարելի այստեղ սկսել նույնիսկ ամենաուժեղ խաղաքարից, ինչպես մեզ խորհուրդ են տալիս դասագրքերում, նավակը տեղադրել այնպես, որպեսզի բոլոր դաշտերի վրա ունենա իր հարվածները, խնդրեմ։ Այժմ մնացին զինվորը և արքան։ Հիշեցնեմ, որ D6 դաշտը պահանջում է 3 հարված, նշանակում է բոլորը պետք է հարվածեն։ Արքան տեղադրենք այնպես, որ հարվածի և D6 դաշտին, օգնելով նավակին, լրացնելով հարվածների քանակը և ապա ավարտելով C4 դաշտի պահանջները։ Տեսեք, C4-ն այժմ ունի արդեն 2 հարված, ուրեմն F6-ը, ներգություն, F4-ն արդեն լրացված է, 1 հարված է պահանջում, C4-ը լրացված է, մեզ մնում է զինվորը տեղադրել այնպես, որպիսի ունենանք D6 դաշտին 3 հարված, այսպես։ Տրամագիր 2-ում մեզ նույնպես խորհուրդ են տալիս ինքնուրույն ստեղծել, ունենք 1, 2, 3 թվերը և կարող ենք օգտագործել ցանկացած խաղաքարեր։ Ուրեմն, նշենք 1, 2, 3 թվերը և օգտագործենք 3 խաղաքար։ Ենթադրենք այս թվերի միջև տեղադրենք ձին, այսպիսով բոլոր դաշտերի վրա ունի իր հարվածային ազդեցությունը, փիղը որպիսի աջակցի ձիուն, խնդրեմ, F5 դաշտն արդեն լրացված է, B3-ը պահանջում է ևս 1 հարված և կարելի է տեղադրել ենթադրենք արքա, 3 հարված, 2 հարված և 1.
Եվ նույն պահանջը երրորդ տրամագրում խնդրում եմ ստեղծել ինքնուրույն, ենթադրենք այսպես, ներողություն, խնդրեմ A2 դաշտը կպահանջի ևս մեկ հարված, ենթադրենք արքան տեղադրելով A3-ում նավակը, ինչու նավակը H2-ում, որպիսի և A3-ը թիրախավորի և H8-ը, տեսեք հարվածների քանակը այժմ լիարժեք է։ Այսքանը հաջորդ դասին կստեղծենք մատային դիրքեր։ Ցտեսություն եթերում։